Ուժեղ Հայաստան կուսակցությունն ունի իր հստակ դիրքորոշումները, կառավարության քաղաքականության վերաբերյալ սեփական գնահատականը, իշխանության հետ սկզբունքային տարաձայնություններ բազմաթիվ կարևորագույն հարցերում։ Ես չեմ պատրաստվում թաքցնել այդ տարաձայնությունները, ավելին, ես անձամբ ունեմ ձեզ հետ սկզբունքային, արժեհամակարգային տարբերություններ։ Միևնույն ժամանակ համոզված եմ, որ մեկ այլ սկզբունքային հարց ևս գոյություն ունի, երբ խոսքը Հայաստանի Հանրապետության ազգային շահերի մասին է։ Պետական պատասխանատվությունը պետք է մշտապես գերակայի։ Հենց այս դիրքորոշումն եմ որդեգրել, երբ որոշել եմ առհասարակ մուտք գործել այս շենք, որովհետև հենց այս դիրքորոշումն է նաև մեր խմբակցության դիրքորոշումը։ Համոզված եմ, որ հանձնաժողովը չպետք է դառնա խորհրդարանում գործադիր իշխանության շարունակություն, ոչ էլ միջանձնային եւ միջկուսակցական պայքարի ևս մեկ հարթակ։ Ես այն տեսնում եմ որպես պրոֆեսիոնալ խորհրդարանական կառույց, որի գործունեությունը պետք է առաջին հերթին ծառայի Հայաստանի Հանրապետության շահերին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր Հայաստան Եվրոպական միություն օրակարգի հիմքում համապարփակ եւ ընդլայնված համագործակցության համաձայնագիրն է, որի ուղղություններից են օրենսդրական մոտարկումը, տնտեսական համագործակցությունը, ներդրումները, մարդու իրավունքները, էներգետիկան, շրջակա միջավայրը, անկախ դատարանները, սակայն այս ուղղություններից յուրաքանչյուրի դեպքում խորհրդարանը պարտավոր է տարբերակել քաղաքական հայտարարությունները փաստացի կատարումից, հայտարարված հնարավորությունները իրականում օգտագործված գործիքներից, իսկ ձևական պարտավորությունները պետության եւ քաղաքացիների համար կոնկրետ արդյունքից։ Հենց այդ պատճառով հանձնաժողովի խնդիրը Եվրոպական միության հետ հարաբերությունների իրական բովանդակությունը մասնագիտորեն գնահատելը, բաց թողումները վերհանելը, համապատասխան նախաձեռնություններով հանդես գալը, որ պետք է լինի, որպես գործող պայմանավորվածություններն իրականում ծառայեն Հայաստանի Հանրապետության շահերին։ Ես հանձնաժողովում իմ գլխավոր առաքելությունը համարելու եմ անկախ, իրապես անկախ եւ խստապահանջ վերահսկողության հաստատումը։ Երբ ես օրինակ բացում եմ ազգային ժողովի կայքը, ուսումնասիրում եմ հանձնաժողովի աշխատանքը, տեսնում եմ, որ հանձնաժողովը օրինակ 2024 թվականին գումարել է 4 նիստ, 25 թվականին 4 նիստ, 26 թվականին 1 նիստ։ Ես իհարկե գիտեմ, որպես դիվանագետ, որ իսկականից լինում են այնպիսի գործողություններ, այնպիսի հանդիպումներ, որոնք որ բարձրաձայնման ենթակա չեն։ Եվ առհասարակ դիվանագիտական աշխատանքը չեմ ուզում ինչ որտեղ նաև անշնորհակալ գործ կարող է լինել, որտեղ շատ գործ արվում է ընդերքում, բայց վերևը չի երևում։ Եվ մարդիկ քեզ այնց պահանջ են ներկայացնում։ Ուր է աշխատանքը, բայց առաջինը չես կարող ասել դիվանագիտական ծառայությունից ելնելով քո համապատասխան, եւ երկրորդը կարող ես խաթարել որոշակի գործընթացների։ Եվ այնուամենայնիվ ես մտածում եմ, որ եթե հնարավորություն ընձեռվի այս հանձնաժողովի նախագահությունը ստանձնել, ինձ նախորդողները մեծահոգաբար ինձ կներկայացնեն այն աշխատանքները, որոնք որ իրականացվել, բայց չի բարձրաձայնվել, որպեսզի շարունակենք դրա ինստիտուցիոնալ շարունակականությունը։ Բայց այս օրով առնվազն ժողովրդին հանրային կերպով տեսանելի չի եւ եթե իրերը կոչենք իրենց անուններով փաստացի պասիվ գործունեություն կարող են գնահատել որպես։ Կառավարության ես նաեւ կարծում եմ, որ մենք եթե հնարավորություն ընձեռվի փոխելու այդ աշխատելավոճը, պետք է նաեւ որդեգրենք հաշվետվողականության մեթոդաբանությունը։ Հանձնաժողովը այլևս չպիտի լինի գործադիրի կցորդը, այլ պիտի լինի այն կառույցը, որը քայլ առ քայլ, հոդված առ հոդված ստուգելու է կառավարության ստանձնած պարտավորությունների կատարման ընթացքը։ Կառավարությունը պետք է պատրաստ լինի, որ հանձնաժողովը տալու է բարդ, անհարմար հարցեր, բայց մասնագիտական իհարկե։ Ես սա պարզապես որպես որդեգրելիք մոտեցում չեմ ասում, այլ այս մոտեցումը բխելու է
իշխանությունների տարանջատման սկզբունքից, որի գոյությունը Հայաստանում այսօր ցավոք կասկածների տեղիք է տալիս։ Սիրելի հայրենակիցներ, եվրոպական ինտեգրումը ոչ իշխանության, ոչ էլ ընդդիմության օրակարգը չի կարող լինել։ Այն Հայաստանի Հանրապետության օրակարգը պետք է լինի, եթե գործադիրի քաղաքականության մեջ լինի հստակ որոշում։ Այդ որոշումն էլ պետք է լինի հիմնված Հայաստանի շահի պրոֆեսիոնալ խորը համապարփակ վերլուծության վրա։ Սա ճաշակի, լոզունգների հարց չի կարող լինել։ Այսօր Հայաստանի եւ Եվրոպական միության հարաբերությունները նկատելիորեն ակտիվացել են, անհերքելի է։ Արձանագրենք նաեւ, որ դուք ստացել եք անցած տասնամյակների ընթացքում ձևավորված Հայաստան-Եվրամիություն համագործակցության տրամաբանության մեջ հարուստ իրավապայմանագրային բազա, որը հարստացվել է որոշակիորեն նաեւ ձեր օրոք։ Այնուամենայնիվ, իրական արժեքը որոշվում է ոչ թե ստորագրված փաստաթղթերի քանակով, այլ դրանց կատարման մակարդակով եւ Հայաստանի Հանրապետության համար գործնական արդյունքով։ Ավելի պարզ արտահայտվեմ, մեր պարզ քաղաքացու կյանքում ինչ է փոխվում մեր ստորագրած փաստաթղթերից, մեր գործուղումներից, մեր հանդիպումներից, մեր պարզ քաղաքացու կյանքում ինչ որակական փոփոխություններ են բերում դրանք։ Այս հարցերին պետք է պատասխանենք եւ սրան պետք է ձգտենք։ Հարգելի հայրենակիցներ, եվրոպական օրակարգը եւ ինտեգրման լոզունգները պետք է դադարեն ծառայել որպես քաղաքական քողարկող պաստառ երկրի ներսում տեղի ունեցող ապօրինությունները, խոսքի եւ մամուլի ազատության սահմանափակումները, քաղաքական հետապնդումները եւ իրավապահ համակարգի կամայականությունները կոծկելու համար։ Եվրոպական բարձրագույն կառույցները հռչակում, իսկ մարդու հիմնարար իրավունքներին եւ ազատություններին վերաբերող կոնվենցիաները ամրագրում են, որ մարդու հիմնարար իրավունքները բացարձակ են, համընդհանուր եւ չունեն աշխարհագրական եւ քաղաքական սահմաններ։ Եթե դա այդպես է, ապա ես ունեմ սկզբունքային եւ շատ գուցե անհարմար հարց առաջին հերթին հենց Հայաստանի իշխանություններին։ Ինչու այդ համընդհանուր իրավունքները չպիտի վերաբերեն արցախահայերին։ Ոչ մի սուբյեկտ չի կարող իր քաղաքական մոտեցումների հիմքով չեղարկել միջազգային իրավունքի սկզբունքներն ու կարգավորումները։ Պարզ ասած, մենք իրավունք չունենք չհարգելու մարդու իրավունքները։ Իրավունք չունենք հրաժարվելու միջազգային պայմանագրերով ստանձնած մեր պարտավորություններից։ Քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների միջազգային դաշնագրի 12-րդ հոդվածը ճանաչում է սեփական երկիր վերադառնալու յուրաքանչյուր անձի անքակտելի իրավունքը։ Այս իրավունքը կախված չէ անձի քաղաքացիությունից, այլ տվյալ երկրի, հողի, մշակույթի եւ հիշողության հետ ունեցած անհատի խորը եւ տևական կապի արկայությունից։ Այս իրավունքը չի պատկանում պետություններին, այն պատկանում է մարդկանց, անհատներին։ Որևէ իշխանություն, անգործության կամ հրաժարման միջոցով չի կարող այդ իրավունքի տերերին զրկել դրանից։ Արցախահայերի հարցը սահմանների եւ տարածքների հարց չէ, այլ մարդու իրավունքների համընդհանրության եւ այդ սկզբունքի պաշտպան համարվող պետությունների հեղինակության հարց։ Հարգելի հայրենակիցներ, ի վերջո ձեզ հետ պետք է խոսեն անկեղծ, պետք է խոսեն պարզ։ Եվրոպական համագործակցությունը, եվրոպական ինտեգրումը եւ եվրոպական միության անդամակցությունը փոխկապակցված, բայց նույնական չեն։ Այս գործընթացներից յուրաքանչյուրն ունի իր քաղաքական, տնտեսական եւ իրավական հետևանքները, որոնք կարող են լինել ինչպես դրական, այնպես էլ բացասական։ Գործընթացներից յուրաքանչյուրը պահանջում է մասնագիտական եւ պատասխանատու մոտեցում, վերլուծություն հիմնված բացառապես Հայաստանի ազգային շահերի վրա։ Հարգելի հայրենակիցներ, եվրոպական ինտեգրումը նախ եւ առաջ պիտի ընկալվի որպես մեր երկրում տարբեր ոլորտների եւ ինստիտուտների արդիականացման հնարավորություն։ Նորից առանցքը պահելով մեր քաղաքացիների առօրյա կյանքի որակական փոփոխությունը։ Մենք հաճախ ենք խոսում աշխարհաքաղաքականության մասին, սակայն քաղաքացու համար եվրոպական ինտեգրումը պետք է ունենա շատ ավելի կոնկրետ բովանդակություն,
պետական ինստիտուտների որակ, իրավունքի գերակայություն եւ միատեսակ կիրառում, կանխատեսելի կանոններ, մրցունակ տնտեսություն։ Ոչ արճակատում, հանուն արճակատման։ Ոչ էլ քաղաքական ներկայացումներ, այլ խորհրդարանի բնականon ինստիտուցիոնալ գործառույթ, սա պիտի լինի մեր աշխատելավոճը։ Հանձնաժողովը կարող է դառնալ անկախ եւ պահանջկոտ խորհրդարանական վերահսկողության լրացուցիչ երաշխիք։ Հարգելի հայրենակիցներ, Եվրոպական միության հետ հարաբերությունների ընդլայնումը համապատասխանում է Հայաստանի հնարավորությունների դիվերսիֆիկացման նպատակին։ Հայաստանի պես աշխարհագրորեն փոքր պետությունների համար մեծ է ռիսկերի հավանականությունը մեկ շուկայից, մեկ տրանսպորտային ուղուց, էներգիայի մեկ աղբյուրից, ներդրումների մեկ աղբյուրից չափազանց մեծ կախվածություն ունենալը։ Սակայն ցանկանում եմ ընդգծել, կարևոր մի հանգամանք, որ դիվերսիֆիկացումը չպետք է նշանակի մեկ կախվածության փոփոխություն մեկ այլ կախվածությամբ։ Դրա իմաստը ճիշտ հակառակն է։ Դիվերսիֆիկացումը պետք է ընդլայնի Հայաստանի Հանրապետության հնարավորությունների եւ ինքնուրույն որոշումների տարածքը։ Մենք ունենք տնտեսական դիվերսիֆիկացիայի խնդիր, որի հիմքում այն է, որ մենք չենք կարողացել ստեղծել մրցունակ տնտեսություն, որը կարտադրի տնտեսապես բարդ ապրանքներ, եւ Եվրոմիության հետ հարաբերությունները նաև այդ պատճառով են շատ կարևոր, որ լավագույն փորձը եւ գիտելիքը եվրոպական ինստիտուտների եւ ինստիտուտներից զսպումների եւ հակակշիռների մեխանիզմները վերցնենք, մեզ մոտ տեղայնացնենք, արդյունքում ունենանք զարգացած տնտեսություն, մենք էլ այդ մրցունակ արտադրանքը կարողանանք արտահանել ավելի լայն շուկաներ, մեծացնելով հայկական արտադրանքի աշխարհագրությունը։ Սիրելի հայրենակիցներ, գործընկերությունը ենթադրում է փոխադարձություն։ ԵՄ-ի հետ մեր հարաբերությունների տրամաբանությունն այնպիսին է, կարծես մենք անընդհատ խնդրողի դերում ենք։ Մենք անընդհատ ինչ-որ բան ենք խնդրում, ակնկալում։ Ինձ համար սա ճիշտ որոշում չէ, ավարտում եմ։ Ինձ համար սա ճիշտ դիրքավորում չէ առհասարակ արտաքին քաղաքական դաշտում, որովհետև արժանապատվություն չի բերում կարծես մեզ։ Ես մտածում եմ, թե մենք ինչ կարող ենք տալ Եվրոպական միությանը եւ որոշակի մտքերից ես հասկացել եմ, որ կա մի բան, որ տեխնիկական ստանդարտների համապատասխանեցման խնդիր չունի շատ վաղուց։ Դա հայկական, նորարարական, ստեղծագործ միտքն է։ Կարծում եմ, որ մենք պետք է գիտական եւ կրթական ծրագրերով եւ ենթակառուցվածքներով ստեղծենք այնպիսի բարենպաստ միջավայր, որ այդ միտքը հասնի իր գործնական դրսևորումներին տնտեսության, պաշտպանության, առողջապահության եւ մյուս ոլորտներում։ Իսկ հնարավորության դեպքում պետք է ապահովել, որ հայկական մտքի արտահոսք չլինի դեպի Եվրոպա, այլ հակառակը, հայկական միտքը մնա Հայաստանում եւ այստեղից արդեն համագործակցությունը լինի եվրոպական գործընկերների հետ։ Մենք պետք է լինենք վստահելի եւ կանխատեսելի գործընկեր։ Լուրջ գործընկերներին բնորոշ է ինչպես համընկնող շահերը, այնպես էլ արկա տարաձայնությունները բաց եւ անկեղծ քննարկելու կարողությունը։ Դա է նաեւ երաշխավորում իրական արդյունքը։ Վստահելի գործընկերությունը չի նշանակում սեփական դիրքորոշման բացակայություն, սեփական ազգային արժեքների երկրորդում եւ սեփական դեմքի կորուստ։ Հարգելի հայրենակիցներ, եզրափակելով կցանկանայի հիշեցնել, որ հայ ժողովրդի հարաբերությունները Եվրոպայի հետ նոր չեն եւ շատ ավելի խորը պատմություն ունեն, կիսելով ընդհանուր պատմություն, լեզվաընտանիք, ունենալով հազարամյա առևտրատնտեսական հիմքեր եւ կրոնական ընդհանուր հավատքի հիմքով համամարտկային արժեքներ եւ իրավունքներ։ Ես քանի որ այստեղ մեզ դիտում են նաև մեր ոչ միայն Հայաստանում, այլ նաև դիտելու են մեր միջազգային գործընկերները, ես կուզենայի նաև նրանց դիմել։ Dear colleagues, with a deep appreciation of fundamental European values as we share, and as well as the clear understanding of the challenges facing Armenia and the wider global community, we look forward to engaging with you in constructive and meaningful cooperation.
We are confident that our joint efforts will contribute to strengthening mutual trust and further deepening our relations, ultimately serving the interest of our bilateral partnership and above all the citizens of the Republic of Armenia. Իսկապես մենք պատրաստ ենք համագործակցելու, պատրաստ ենք մեր դիրքորոշումները ներկայացնելու նաև մեր միջազգային գործընկերներին եւ հիմա էլ ես պատրաստ եմ իհարկե լսել ձեր հարցերը, բայց կարծես դրա ժամանակը արդեն չկա։ Շնորհակալ եմ։